Եվ մաղթում եմ, որ ամեն ձեր օջախներից ներս Հիսուսի լույսը տարածվի
ուչում բերի, սերմիություն բերի, ամերաշություն բերի, աստված օգնի բոլորիս, հրամեցեք։ Բայց վեհապարի պատգամը պիտի խնդրեմ, որ ոտքի վրա կանեք, որպեսզի ոտքի վրա կարդանք, եղավ, համեցեք։ Շնորհակալություն ձեզ, հայր, ջերմ խոսքերի համար և այն աղոթքի համար, որ ձեր աղոթքով կարողացանք ապաքինվել և այսօր ձեզ հետ լինել Սուրբ Պատարագ մատուցանելով։ Նորից Սուրբ Օծություն Տեր Գարեգին II ամենահայոց կաթողիկոսի պատգամը Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության տոնի առիթով։ Սուրբ Եշմիածին, հունվար 6, 2010 թվական։ Հանուն Հոր և Օրդվո և Հոգուին Սրբո ամեն։ Ձիայնպես սիրած Աստված աշխար, մինչև զորթին յուր միածին ետ, ձիամենայն, որ հավատայինա մի կորիս է, այլ ընգասիս կյանս հավիտենականս, Հովաննու 3 գլուխ 16 համար։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, մեր հոգիներն այսօր ծնծում են Սուրբ Ծննդյան ավետիսով և լի են օրհներգություններով, ընդունելու խանձարուրով հատատված և մսուրի մեջ դրված մանկանը, որ ծնվեց Բեթլեհեմում։ Աստծո որդին է, որ մարմնացավ, խոստացյալ փրկիչն է, որ աշխար եկավ։ Եկավ փրկելու մեզ մեղքից, ազատելու չարի իշխանությունից, կործանելու մահը։ Անսպարը մեր ուրախությունը, փրկիչ մեր դերը պարգևել է մեզ, նորոգված հոգի, վերածնված կյանք, որ ընթանանք դեպի Աստված, դեպի արարիչը կյանքի, քանի որ Աստված անկան սիրեց աշխարը, որ մինչև իսկ իր միածին որդուն դվեց, որպեսզի ով նրան հավատում է, չկորչի, այլ հավիտենական կյանքը ընդունի։ Ճշմարիտ նույն սիրով, որով աշխար եկավ Քրիստոս, համախմբեց իր ժողովրդին, որ լինեն Աստծո որդիներ, արքայության զավակներ։ Իր ընտանիքը Սուրբ Եկեղեցին Քրիստոս հաստատեց սիրո պատվիրանի վրա, հրաշագործ այն զորության, որով մարդիկ միմյանց օտար չեն, այլ յուրային։ Եթե դուք միմյանց սիրեք դրանով, բոլորը պիտի իմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Ասում է մեր Տերը, ում մեր սեր կա, նա հետևորդ է Աստծո, նա կատարում է Աստծո փրկարար կամքը։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, Քրիստոս այսօր Աստվածային իր սիրով գալիս է բնակվելու մեր սրտերում, մեր ընտանիքներում, որպեսի փրկության շնորները ընտանեական հարկից սփռվելով փոխանցվեն կյանքին և արդ ու բարի արգասիքներ պարգևեն։ Ընտանիական ազատ, ջերմ, հարազատ միջավայրում մարդը աճում ու զարգանում է դեպի բարին ու կատարյալը։ Աստված կազմեց և օրհնեց ընտանիքը, որ այն հաստատուն մնա, աճի և բազմանա սիրո մեջ և արտացոլի Աստծո փառքը։ Ընտանիքը կոչված է շարունակելու Աստծո առաջագործությունը և պաշտպանելու մարդկային հոգու Աստվածապարգև նկարագիրը, իր այս կոչումով պատվիրանների, որոնց վրա հաստատում է կյանքը տերնապարգև և կարուցում են հարաբերությունները դեպի մեր ձավորը, առ մարդը և առ Աստված։ Ինչը կկատարվի ընտանիքներում, կուսուցանվի ուղղակի կամ անուղղակի միջոցներով, ազնվություն թե կեղծիք, նախանց թե բարեկամեցողություն, ադելություն թե գտասրտություն, չարախնդություն, արամարանք թե կարեկցանքի ու մարդասիրության ամեն արտահայտություն նաև հաստատական կյանքում։ Ժողովուրդը եթե առաջադիմում է, իր առաջին քայլը ընտանեկան սրահից է առնում, գրում է Խրիմյան հայրիկը հայոց հայրապետը և շարունակում, եթե լուսավորվում է, իր լույսն իր ընտանիական ճրակից է, եթե միանում է, իր հոգին ու կապը ընտանիքն է, եթե զորանում է, իր ուժն ու բազուկը ընտանիքն է, եթե հարստանում է,
իր գանձարանն ու գանձապետը ընտանիքն է։ Եթե իր տունն ու սեղանը բարելից է, առատ է, արդյունապետ անդաստան ընտանիքն է։ Ձելի բարեպաշտ ժողովուրդ, Աստծո ընտանիքի անդամներն ենք և մենք, զավակներս, էջ միասնյա հաստատ հայ ժողովրդի։ Հայրենիքը մեր հույսերի խարիսխն է, ազատ ապահով բարեշեն կյանքի մեր գալիքի երաշխիքն է։ Սուրբ ծննդյան աբետիսով և բարձյալի զորակցության մեր ողջունն ենք բերում Հայաստանի Հանրապետության նախագահին, այլև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահին, հայոց պետական ոչ ավականուն Հայաստանում համատագրված դիվանագիտական առաքելությունների ղեկավարներին ու ներկայացուցիչներին։ Ավետաբեր ու շնորհարար այս օրը, սիրելի բարեպաշտ ժողովուրդ, աղոթենք, որ Բեթլեհեմում Աստղալույսի երկնային անմար փարոսը լուսավորի մեր ուղին և փարադի խավարները և Տերը մեր Քրիստոս ամեն ժամանակ շնորհի և օրհնի աշխարհ համայն մեր կյանքը ու ջանքերը բոլոր հանուն մեր երկրի, աշխարհասփյուռ մեր ժողովրդի և առաքելական մեր Սուրբ Եկեղեցու։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Let's take it.